Աշխարհի ամենաբարի ողջույնները ձեզ, իմ տաղանդավոր, շնորհալի փոքրիկ հեռուստադիտողներ։ Եթերում Մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, գիտեք ձեզ ողջունում է Քերի Մուլտիկնիկը, ողջունում են ձեր գեղեցիկ, ձեր շատ սիրելի մուլտիպլիկացիոն հերոսները, մեր լավագույն բարեկամներն են ձեզ ողջունում, և ուշադրություն, ով է ողջունում, ապրեք դուք, ժամապա Քերի Գևորգը։ Քերի Գևորգը բարի է, մեր նամակների սենյակից ընտրված ծրարի հեղինակի փոքրիկի առաջադրանքը կարծում եմ երկար ժամանակ կտա, որպեսի կատարենք, իսկ դուք այդ ընթացքում ձեր սպիտակ թղթիկները, գունավոր մատիտները պատրաստ պահեք, որպեսի նկարեք այս հերոսին, բայց տեսնենք փոքրիկ ինչ առաջադրանք է տալիս, քաղաք Երևան, Ադամյան, Լիաննա, Լիաննան գրում է. Ես Լիաննա Ադամյանն եմ, ապրում եմ քաղաք Երևանում. 3 տարեկանից դիտել եմ ձեր հաղորդումները, ապրես Լիաննա, և արդեն ես 8 տարեկան եմ։ Խնդրում է, որպեսի նկարենք, Կոկորդիլոս Գենայի, այսինքն այդ մուլտֆիլմի հերոսուհի կամ հերոսուհի է, չէ՞ Բուրաշկան, թե հերոս, դու կարող ես ասել։ Ա, Քերի Գևորգը այսպես կասկածելով ասում է հերոս է նա։ Լավ, չէ՞ Բուրաշկային ենք նկարելու։ Մինչ այդ դուք սիրելի փոքրիկներ, մինչև պատրաստվեք ձեր թղթիկները, ես նաև ուզում եմ Լիաննա Ադամյանի աշխատանքները ցուցադրել, հետո նոր Չէ՞ Բուրաշկային կնկարենք, մենք նկարել ենք մեր հաղորդումներից մեկի ժամանակ, և ընդհանրապես սիրելի փոքրիկներ, ես ցանկանում եմ, որպեսզի ձեզ հիշեցնեմ, որ երբ որ առաջադրանք եք ուղարկում, ուղարկեք այնպիսի վերնագրով առաջադրանքներ, որ տեղում այդ հերոսին մենք ինքնուրույն ստեղծենք, և ոչ մի մուլտֆիլմում չլինեն, բայց կկատարեմ, լավ, տեսեք ինչ գեղեցիկ հերոսներ է նկարել Քերի Մուլտիկնիկի սովորեցրած երկրաչափական պատկերներով հերոսներն է, ինչպես նաև Կրյան, ապրես դու, ամենակարևոր շատ գունեղ ես ներկում, ես բարձր եմ գնատում այն, մարզիկներն են, մարզիկ նուրը, շնիկը, լավ է, ձեր սիրելի փոքրիկները, ձեր մանկական երևակայությունը ինձ զարմացնում է, երբ որ ստեղծագործում եք, և այսպիսի էլի հետաքրքիր գեղեցիկ հերոսներ։ Բարձր գնատելով քո աշխատանքները, նամակն ու ծրարը, նկարների հետ միասին ուղարկում ենք կախարդական փոստարկղ և կատարում մեր փոքրիկի առաջադրանքը։ Դուք ռետինե ջնջոց ունեք, կարող եք սև մատիտով նկարել և եթե ինչ-որ բան այն չի ստացում, ռետինե ջնջոցով մաքրել։ Ես վարպետ մատիտով եմ նկարում, որ մինչ վարպետ մատիտին անցնել է, ես ուզում եմ շագանակագույն բարակ գծիկով ընդգծել մեր Չէ Բուրաշկայի գլուխը, հետո սև մատիտով արդեն այն բրդոտ դարձնել, ես ուզում եմ ուշադրություն դարձնեք, այսպիսի մի պատկեր է պետք նկարել, սիրելի փոքրիկներ, Քերի Գևորգ եթե ասի, ստացվում է, երևում է, եզրագծում ենք մի այլ պատկերով, համենաթեզ ուղղահեռ, լոշտակ ականջներն ենք նկարելու մեր Չէ Բուրաշկայի, այստեղից, հավասարաչափ մյուս ականջը, հիմա ինչ պետք է անենք, պետք է սիրելի բարեկամներ, շագանակագույն մատիտով արդեն գծված պատկերը ուղակի զիգզակաձև գծիկով ընդգծել, որպեսի մի փոքր բրդոց ստացվի մեր հերոսը, Չէ Բուրաշկան, ես հիշում էի ինչպես էր կոչվում հայերեն դդխկիկ թարգմանությամբ, բայց փոքրիկներն ու մեծերը ավելի լավ են ճանաչում մեր այս հերոսին որպես Չէ Բուրաշկա, տեսեք հեղինակը ինչպես է հորինել մեր այս հերոսին, մենք բոլորս գիտենք, որ այսպիսի կենթանի չկա, սա մանկագրի երևակայությունն է և նա է, որ ստեղծել է այսպիսի հերոս, արտաքին այսպիսի կլորիտ, ես ուզում եմ ունքերը նախև առաջ այստեղ նկարել, թեք ուս սևիկով կնկարենք, լավ, չի խանգարի, էլի զիգզագաձև գծիկով այտերը ընդգծում ենք,
Մենք կարող ենք սև մատիտով բարակ, սև մատիտով էլի նկարել մարմինը, փորիկը եւ այլն, նոր էլի զիգզագաձև գծիկներ անեն։ Բայց ավելի հեշտ լինելու համար մենք շագանակագույն մատիտով արեցինք։ Հիմա ունքերն ենք նկարում մեր հերոսի, չէ՞, Բուրաշկայի, քիթիկը կենտրոնում։ Ժպտացող բերանիկն ենք նկարել, նոր կալորիկ աչքերը։ Կարող եք կալորիկ աչքերը նկարել, հետո բերանիկը։ Մեծ կալորիկ աչքեր ենք նկարում, այսպես։ Շատ լավ կլինի, որ այն հավասարաչափ լինի։ Բայց ինչ որ միտեղ մենք չափ անցնում ենք, բայց եկեք կալորացնենք ավելի հավասարաչափ սարքելով։ Տեսեք, այս անգամ կիսալուսնաձև անկյունը սպիտակը կլինի, իսկ մնացած ամբողջությամբ սևով կներկենք, ուղղակի աչակողմյա վերևի մասում փայլիկ թողնելով։ Ամբողջությամբ սևի կներկենք, այսպես։ Մեկ, մյուսն էլ նույն ձևով, էլի փայլիկ ենք թողնում աչակողմյա վերևի մասում, մնացածը ներկում ենք սևով։ Շատ լավ է, մենք ժպտացող բերանիկ ենք նկարելու, մը ստրոելի, ստրոելի, նականյաց պաստրոելի։ Հիմա լեզուն, դունչիկը, մարմինն ենք նկարելու շատ արագ, տեսեք, կրծքավանդակի այսպիսի պատկերով մորթին ենք նկարում։ Հետո, սիրելի փոքրիկներ, բարակ գծիկով եմ անում, որպեսզի հետո նորից դուք կարողանաք այն զիգզագաձև գծիկով բրդոտ դարձնել, այսպիսի թաթիկներ կողքին դրված, մարմինը շարունակում ենք, այստեղ մեծ ոտքերն ենք նկարում, էլի այս բարակ գծիկները պետք է զիգզագաձև դարձնել, թաթիկն է սա, առանձնացնում ենք, դյուրին ձևով նկարվող, ամենահեշտ ձևով նկարվող Չեբուռաշկան, հենց այս պահին դուք նկարեցիք, վերջացրեցիք։ Եղունքները և վերջ։ Ուղղակի պետք է շագանակագույն մատիտը վերցնել, ինչպես նաև կարմիր մատիտը, դեղին մատիտը և սկսել ներկել։ Ես կարմիր մատիտով լեզուն եմ ներկելու միանգամից և շագանակագույն մատիտով արդեն բրդոտ մարմինը ընդգծելու ենք, սիրելի փոքրիկներ, և մեր Չեբուռաշկային ներկել։ Դեմքի շերտիկը չենք ներկի, այն կթողնենք, որպեսզի դեղինով ներկենք, այսպես, անցնում ենք ձախ ականջին, քանի որ քեռի Գևորգը ասում է, մեզ շատ քիչ ժամանակ է մնացել նկարելու, պետք է գնանք մուլտաշխար, ես առանց ընդգծելու, դուք միշտ պատկերը ընդգծեք, նոր ներկեք, առանց ընդգծելու, մեր Չեբուռաշկային ներկում եմ, չգիտեմ, որ քան նման ստացվեց, բայց կարծում եմ ձեզ հետ ինչ-որ մի բան արեցինք, ոտիկները, նույնիսկ կլորացնում եմ կրծքավանդակը, հիմա դեղին մատիտը մեզ օգնության կգա, դեմք ամբողջությամբ այսպես դեղին կներկենք, ինչպես նաև կարող ենք երանք տալ մարմնին, տեսեք սպիտակ թողված պատկերները ինչ գեղեցկացան։ Դե հատակ արդեն կարելի է կանաչ ներկել, երկինքը դե արդեն կապույտ, ուղղակի սպիտակ թղթիկից վրճատելու, անջատելու համար այսպես, տեսեք մի փոքր այնքան էլ նման չէր, մի քիչ վախեցած։ Այս ամեն այն դեպս, կարող եք սիրելի փոքրիկներ շատ արագ ձեր ձևով նկարել մեր այս հերոսին, Չեբուռաշկային։ Դե ինչ ժամանակն է հրաժեշտի, սիրելի փոքրիկներ, մեր նոր հերոսը, որ ձեզ հետ սովորեցինք նկարել, քեռի Գևորգը, մուլտաշխարի բոլոր հերոսները, մեր լավագույն բարեկամները, քեռի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս ձեզ հանդիպելու ակնկալիքով, հանդիպելու ենք հաջորդ հաղորդմանը, իհարկե ուրբաթ օրը, որպեսզի ընթերցենք բոլորի նամակները, երբ մի 4-5 նամակ, շատ են նամակները, բայց մի անհանգստացեք, բոլորի նամակները ընթերցելու եմ, ծուցադրեմ նրանց նկարները, իսկ հիմա մինչ հաջորդ հաղորդում, այլ բույլ դա։
Bamba zippa, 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 bamba zippa